Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր ձեզ եմ առաջարկում մի շատ հետաքրքիր յուրօրինակ, նաև շատ համեղ պահքի ուտեստ, որը հին հայկական ուտեստ է, ճիշտ է հիմա շատ շատերը մոռացել են այս բաղադրատոմսի մասին, բայց կարելի է այն պատրաստել, քանի որ շատ շատ համեղ է ստացվում։ Դե ինչ, եթե հետաքրքրեց, ուրեմն մնացեք ինձ հետ և տեսեք ինչպես եմ պատրաստում։ Հավանելու դեպքում անպայման սեղմեք լայք, ովքեր բաժանորդագրված չեն, բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակը։ Դե ինձ սիրելիներ, անցնենք պատրաստմանը։ Պատրաստման համար հարկավոր է 1 թեյի բաժակ բլղուր, խոշոր բլղուր է հարկավոր, որը թրջում ենք տաք ջրով և այդպես թողնում ենք 6 ժամ։ Հարկավոր է նաև 1 թեյի բաժակ սիսեր, որը նույնպես թրջում ենք տաք ջրով և թողնում ենք 12 ժամ։ Այսինքն հատիկեղենը չենք եփելու, այլ ուղակի տաք ջրով թրջում ենք, բլղուրը թողնում ենք 6 ժամ, իսկ սիսերը 12 ժամ, պետք է մնա ջրի մեջ, որպեսի լավ ուրճեն։ Հարկավոր է կես թեյի բաժակ ալյուր, 1 թեյի բաժակ ընկույս, 2 գլուխ սող, 4-5 ճաշի գդալ բուսայուղ, չորացրած ռեհան ըստ ճաշակի, աղ, սև պղպեղ և կարմիր պղպեղ ըստ ճաշակի։ Դե ինչ, անցնում եմ պատրաստմանը, ասեմ, որ սիսերը և բլղուրը նախապես թրջել եմ, հիմա անցկացնում եմ մսաղացով 2 անգամ։ Ահա սիսերը 1 անգամ աղալուց հետո, ևս 1 անգամ անցկացնում եմ մսաղացով։ Մսաղացով անցկացնում եմ նաև բլղուրը ևս 2 անգամ։ Մսաղացով անցկացնում եմ ընկույզը, ընկույզը միջուկի համար է մեզ հարկավոր, ասեմ, որ կարելի է նաև լավ մանր կտրատել, բայց իմ կարծիքով այսպես ավելի լավ և համեղ է ստացվում, քանի որ մսաղացով անցկացնելու ընթացքում ընկույզը դուրս է տալիս իր յուղը և այսպես միջուկը ավելի համեղ է ստացվում։ Դե ինչ, արդեն աղացած պատրաստի բլղուրը և սիսերը միացնում եմ իրար, ավելացնում եմ նաև ալյուրը և ձեռքով լավ խառնում եմ։ Խառնելու ընթացքում ավելացնում եմ նաև աղ ըստ ճաշակի և ևս 1 անգամ լավ խառնում եմ, որպեսի դառնա համասեր զանգված։ Դե ինչ, անցնում եմ միջուկի խճողակի պատրաստմանը, որի համար մանր կտրատում եմ սոխը և պետք է տապակեմ բուսայուղով։ Ասեմ, որ այս ուտեստը պատրաստվում է 2 տարբերակով։ Առաջին տարբերակում հենց այդպես հում վիճակում ենք սոխը օգտագործում միջուկի մեջ, իսկ երկրորդ տարբերակում արդեն տապակում ենք։ Ասեմ, որ 2 տարբերակով էլ փորձել եմ, բայց ինձ ավելի շատ դուր է գալիս երկրորդ տարբերակը, քանի որ այդպես տապակած սոխով միջուկը ավելի հյութեղ և համեղ է ստացվում։ Տապակի մեջ բուսայուղ եմ լցնում և սոխը տապակում եմ, մինչև թեթևակի կարմրելը։ Ահա սոխը թեթևակի կարմրել է, ավելացնում եմ համեմունքները, չորացրած ռեհանը, աղը, սև պղպեղը և կարմիր պղպեղը։ Լավ խառնում եմ և ս մի քանի րոպե տապակում եմ և վերցնում եմ կրակից։
Դե ինչ, սոխը արդեն պատրաստ է, լցնում եմ խոր ափսեի մեջ, ավելացնում եմ նաև աղացած ընկույզը և լավ խառնում եմ։ Վերջ, խճողակը նույնպես պատրաստ է։ Նախ սկուտեղի վրա ալյուր եմ ցանում, այսպես պատրաստում եմ, որպեսի պատրաստված գնդիկները շարեմ վրան։ Վերցնում եմ սիսերից, բլղուրից և ալյուրից պատրաստված խյուսը, այսպես ձեռքի ափի մեջ լավ բացում եմ, այնուհետև դնում եմ միջուկը, փակում եմ և այսպես գնդիկի տեսք եմ տալիս և այսպես նույն տարբերակով ամբողջը պատրաստում եմ։ Ահա ամբողջը պատրաստեցի, վերջացրեցի, ասեմ, որ պատրաստելու ընթացքում արդեն կաթսայով ջուրը դրել էի եռալու, ավելացնում եմ նաև աղ և գնդիկները ալյուրի մեջ պտտացնելուց հետո գցում եմ եռացող ջրի մեջ։ Ահա ամբողջը ավելացնելուց հետո, այսպես թեթևակի գդալով խառնում ենք, որպեսի չկպչեն իրա, այնուհետև փակում ենք կափարիչով, իհարկե արդեն ընթացքում կափարիչը կիսաբաց անելով, եփում ենք 35-ից 40 րոպե։ Իհարկե պետք է ուշադիր լինել, որպեսի շատ երկար չեփվենք, քանի որ գնդիկները կարող են ճաքել և բացվել։ Դե ինչ, համեղ հետաքրքիր յուրօրինակ պահքի ու տեստը պատրաստ է, այն պարտադիր մատուցվում է կիտրոնով, կիտրոնով շատ համեղ է ստացվում, խորհուրդ եմ տալիս, որպեսի դուք էլ փորձեք և համոզված եմ, որ ձեզ էլ դուր կգա, իսկ եթե հավանեցիք բաղադրատոմսը, անպայման սեղմեք մեկ լայք, կիսվեք ընկերների հետ, ովքեր բաժանորդագրված չեն իմ ալիքին, կխնդրեմ բաժանորդագրվել, և սեղմեց զանգակ կոճակը, որպեսի բաց չթողնեք իմ համեղ հետաքրքիր յուրօրինակ բաղադրատոմսերի ծանուցումները։ Դե ինձ սիրելիներ, եղեք առողջ, մնացեք բարով, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։